Յոլչյան Production-ը ներկայացնում է։ Յոլչյան Production։ Աղայանը Մշտուցենքի բնակիչ, բարձրահարկի։ Նույն բանը այս ինչ որ տղեկն ասեցին, համարյա թե համատարած բոլորս էլ նույնն ենք ասելու։ Անանցանելի ճանապարհ է։ Աստված է չարած, սկոռին է գալիս է անհարմար վիճակ։ Հիվանդին քիչ ամենում պատգարակի վրա ռեմինով կապեն։ Այս հենց են կլմ։ Ես ինքս սրտից վիրահատված եմ, այս ճանապարհով անցել եմ ու գիտեմ այդ հանգամանքները տեսել եմ։ Մի հատ էս ճանապարհը ոչ մի տան է։ Գնանք շենքի ծայրամասը իջնենք դեպի դիմացի կալցավորը։ Նույն իրավիճակը։ Անանց ուրիշ շատ չունենք մենք։ Ելք չկա։ Իսկ որ Բանակ մի վայրկյան, բանակի փողոցը 99%-անոց փողոցա ծրագրի մեջ կա։ Ես ինքս տաքսի եմ վարեմ, այդ սերվիսում, հիմա տեղափոխել եմ ուրիշ սերվիս։ Այն փողոցը, երանի կտա, որ նա մեր փողոցը նապես լի։ Նա ծրագրի մեջ այս այսքան բախը տեր չկա։ Իսկ ինչ եք մտածում, ինչի տեր չկա։ Այս քանի տարի էս իրավիճակն է։ Ծրագիրը ասում են, այս փողոցը, այն փողոցը, այն փողոցը, բայց մերը չկա ծրագրի մեջ։ Իսկ երբ որ 74 թվին, երբ որ տեղափոխվել եք, այս շենքերը հանձնել Համար առաջի բնակիչն եմ ելել է որ շենքի։ դուք ապրել եք, այդ ժամանակ ստեղ ասֆալտ եղել է։ Եղել է, այո, չեմ ասում, որ չի ելել, եղել է։ Բայց հիմա չկա։ Ես էլ սովետի ասֆալտն է, էլի։ Ինչ, հա, ինչ որ կա, էս սովետի է։ Մենք այդ թվից դեսը, էս կողմ ճանապարհին ասֆալտ, ասֆալտ չենք տեսել, կարկատան էլ չենք տեսած։ Մենք էլ քանի անգամ ուժերով արել։ Ուժերով բերել ենք, Մենք մեր ասֆալտի տաշածը, այ բնակիչների ուժերով։ Փողը տվել ենք, վարձել ենք, բերել ենք, թափել ենք, անձրևը գալիս է, կոլերի հետ շփվում, նույն բանը կրկնվում։ Կխնդրեմ նստեք իմ մեքենան, ես տանեմ, սենց իջնենք կալցավորի մինչև գնանք։ Անանցանելի վիճակ է։ Լոռվա ձորն էլի, ասել Թումանյանն է, Լոռվա ձորերն է, իր հանդիպակաց։ Ընդ հնարավոր չի անցնել вообще։ Երեխեքին դպրոց ենք տանում, մանկապարտեզ ենք տալի, պոլիկլինիկա ենք գնում, բայց թե ոչ մի բան չկա, իրանցի մարդ չի գալի, ես 3 տարի առաջ եմ գրել դիմումը տվել եմ, ինձ պատասխան եկավ, հա մենք տեղյակ ենք, կմտածենք, կանենք, ժամանակավոր բերենք, փոսերը լցնենք, բայց էդ էլ չարեցին։ Ոստե ասում եմ, ես միշտ գալիս եմ, բայց որ Շաքարյան էր ազգը, չան էր, պատասխան ինձ այդ ձև եկավ։ Ու տենց էլ մնաց։ Ամեն անգամ սենց գնում ենք, երեխեքին դպրոց ենք տանում, ճամփա չկան։ Ոնց որ ասեց, այդ Լոռվա ձորերն է Թումանյանի գրվածքը։ Մի գնանք ցույց տանք այդ փոսերը։ Իրեն են Անդոյի աղջիկ էս երկու օրը չընկավ այդ ճամփի վրա, ոտերը։ Տաքսիները չեն գալի։ Ես ինքս, օգնություն ինքս, չի գալի, այ, պաժառի չկա, ասում ով եմ, կգա։ Այստեղ տեխասմոտրի փող մուծում ենք, ապա մուծում ենք, գուգահաշկ մուծում ենք, ամեն ինչ մուծում ենք, բայց այդ ուր ա գնում այդ փողերը։ Եթե անում ենք, հենց պետք է անենք, որ ամեն ինչը տեղ հասնի։ Ետ, Տեղ ետ հատ հասնի, չենք ոչ հա։ թե սենց ասելով ինչ կլինի, ոչ մի բան։ Քանի անգամ գրել ենք, ես անձամբ գրել եմ, պատասխանն եկել է, հա, մտածում եք, Հենց տպագրը, հա, փողոցը, Աղայան փողոցը, որ ասում եմ, էլ Լոռու ոցարուն է։ Պատասխան եկավ, թե 80 միլիոն դրամ է պետք է, որ տեսը, ինձ հետաքրքիր է, պետությունը փողը տալիք սա։ Գնա սարքի, 4 միլիարդ դրամ ա ներդրել ես, այս փողոցները սարքել, 19 փողոց պետք է սարքել։ Ես Ինձ դա Երևան եմ գնում։ 4 միլիարդ դրամ ա տվել, որ այս փողոցները սարքել, բայց որ փողոցը։ Այն փողոցը, որ նորմալ փողոց է, քանդման նորից սարքը։ Քանդման նորից սարքում, ադե քաղաքի մեջ է, բայց էլ է քաղաքի մեջ չէ։ Այս լամպերի գործարանը, որ աշխատում ես, լավ է լնտիր, պլաշատ կա էլ բան, ման Աղայան փողոցը, բայց թե ուր է։ Չկա։ Չկա։ Այս ասում եմ, Բա ինչ պիտի մտածի ինքը։ Ուրախ եմ թողանի։ Դե թող ինքը իր մաշինով կամ ոտով անցկենա գնա դենը։ Կգա, չի գնա, ինչի մարա պետք է, ոտները կջարդվի։ Թող իրա ոտները ջարդեն, չի մեր մաշինը կջարդվի։ Չի, ուրիշ քաղաքներում քաղաքապետերը բան գնում են, ամեն տեղ նայում են, ստուգում են, բան են անում, անում են, իսկ ստեն չի։ Իրա կաբինետից դուրս չի գալի, էդ էլ մի բան պետք է լինի, որ կամ վարչապետը գա, կամ էլ մինը գա, նոր եթե գնա, հա, 3 մետր էլ հեռու կանի, որ հեչ բան էլ չասի։ Վերջը։ Անպայման պետք է սարքվի, էս էլ էն փողոցն է։ Էս էլ էն փողոցն է, սրա ուրիշ հնար չկա։ Երեխեքը էն կողմով դպրոց են գնում, պոլիկլինիկա են գնում, դաս են գնում, բայց փողոց գնան վեր են ընկնում փողոցները։ Լոռվա ձորում վեր են ընկնում։ Քանի հատ մեքենաներ են դե ձորերը ջարդված ընկած է։ Ձյունի հետո դե կալորից ամբողջ գոլերը։ Երեխեք են տանից մաքուր հագնում դուրս են գալիս, մինչև ստիան հասնում ատեն, всё, շորերը փոխելու։ Զապաս կոշիկ են վերնում։ Կոշիկով են զապաս գնում։ Հա, այդ վիճակն է։ Այ մոտ 41 թողած բաներ են։ Աղայան 96/1 շենքից ենք ու մենակ այդ շենքից չենք հավաքված, 6 շենքից հավաքված ենք, 94, 98, այս 5 հարգանիներից, շինարարների շենքերից, ճանապարհի համար ենք հավաքված։ Ինչա լավը չի։ Շատ ընտիր է։ Նկարեք, տեսեք, էլի քանդված է, ամեն տարի ասում են ծրագրում չկա։ Ուզում ենք այս ճանապարհը վերականգնվի, մեր մեքենաները չջարդվի։ Ինչքան ժամանակ է, որ այս վիճակն է։ Դե մենք 84 թվին ենք այդ շենքը ստացվել, 84 թվից այս կողմ հաստատ կասեմ, որ ոչ մի բան այս ճանապարհի վրա չի եղել։ Մենք ամեն տարի մեր ուժերով, բնակիչներով արել ենք։ Անցած տարի էլ մի 200,000 դրամ փող հավաքեցինք, ծախսեցինք, ընդամենը 2 ամիս էլ չգնաց։ Իսկ ինչ արեցիք այդ 200,000-ը։ Ոնց Տրակտոր բերեցինք, ասֆալտ բերեցինք, փռեցինք, Հա, փոսային արեցիք։ Հա, փոսային արել ենք մեր ուժերով, բնակիչների ուժերով։ Իսկ ինչ որ միտեղ դիմել եք գրավոր, ոչ թե բանավոր։ Մի ամիս, 2 ամիս առաջ դիմում ենք հավաքել ստորագրություններով, մարզպետարան ենք տարել։ Այդ էլ ամեն տարի էլ Ամեն տարի էլ արել ենք, այս նորվա բան մի 2 ամիս կեղնի որ տարել ենք։ Այ շրջայց հա պարբերաբար կատարում քաղաքապետը, քաղաքապետի ներկայացուցիչը եւ մարզպետը, որ հիմա այս կենտրոնական փողոցը վերանորոգվում է։ Դուք այստեղ եղել եք, իրենց մոտեցել եք։ Չենք տեսել, որ տեսած եղնեի, ես անձամբ կմոտիկանայի։ Իսկ որ ով ա ձեզ պատասխանել, որ ծրագրում չկա այս փողոցը։ Ես եմ ներկա եղել մարզպետ։ Ներկա են եղել գնացողներից, ասել են, որ փոխմարզպետն է ասել, որ ծրագրում չկա։ Այ դուք ասեցիք մի քանի շենքի ներկայացուցիչներ եք այստեղ հավաքված։ Իսկ ընտրությունից ընտրություն ձեզ հիշում են, թե ոնց։ Ոնց է։ Դե հիշելը կհիշեն, ոնց կան չհիշեն, քաղաքացի ենք, այդ ժամանակ լավ են հիշում։ Իսկ ես հիշում եմ դեռևս Ալաքյանի օրոք մենք այստեղ հանդիպումները նկարել ենք, որ այդ հարցը դուք բարձրացրել եք։ Հա, լա դեռ Վիկտոր Դալաքյանի օրոք, տեսեք, ես ինչքան հին բան եմ հիշում, Հա։ ինչքան հին բան եմ ձեզ ասեմ։ Ու այդ ժամանակից ինչքան փոփոխություններ ա եղել։ Ու բոլորը խոստացել են։ Բոլորը խոստացել են, բայց ոչ մի գործ չի արվել։ Իսկ ինչ եք մտածում։ Մի օր այն ճանապարհի ուրախությունը, որ հիմա սարքվում է, Մենք ուրախ ենք, որ սարքվում է։ կհասնի ձեր թաղամաս։ 8 տարի է խոստանում են, չգիտեմ։ 8 չէ, արդեն շատ։ 40 տարի է խոստանում են, բայց արդյունք չկա։ Պարոն Փաշինյանն էլ է խոստացել։ Իսկ ես գիտեմ, որ նաև վարչապետը այստեղ այցելել է այս թաղամաս։ Այո, այո, 18 թվականին։ Մոտեցել եք, ինչ է ինքը պատասխանել ձեզ։ Ինչպես է եղել ձեր այդ հանդիպումը, կհիշացնեք։ Դե տենց պարզ մենք թե չենք հիշում, ինքը ասավ, ես կասեմ համապատասխան մարդկանց, կզբաղվեն այս գործով, ու զբաղվում են, էլի։ Իսկ երբևիցե մոտեցել չափագրում կամ Չէ, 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 չէ։ Համապատասխան ատյաններից։ Չէ, երևի մեր թաղերին ոչ մարզպետանից, ոչ քաղաքապետանից աշխատողներ չունենք։ Շագրդիր անձեր չկա։ Հա, չեն հետևում։ Ստորագրություններ հավաքեցինք ամբողջ թաղամասով, ներկայացրեցինք, հերթագրվեցինք մարզպետի հանդիպման համար։ Հանդիպմանը ներկայ ենք թաղամասի մի քանի բնակիչներ, որոնցից մեկը նաև ես էի։ Այդ ընթացքը արդեն որ հերթ հասավ մեզ, հարց տվին ինչ խնդիր ա բան, մենք առաջ քաշեցինք առաջ հերթին մեր ճանապարհի խնդիրը։ Եվ այդ ժամանակ փոխմարզպետ, բայց չեմ կարող անուն ազգանուն ասել, ասեց, որ այս տարվա ծրագրում չկա, բայց կաշխատենք հնարավորության սահմանում ինչ-որ բան անել։ Բացի դրանից էլ իմ աղջիկը Հունաստան ապրում, ինքն էլ ընդեղից էր դիմում նամակ ուղարկել մարզպետարան, որին իրանք անմիջապես հաջորդ օրը պատասխանել էին նույն ձևի, որ ծրագրում չկա այդ փողոցը, բայց հնարավորության սահմանում կանենք։ Հետո հաջորդ քայլը ես առաջ քաշեցի հետևյալ հարցը, գոնե ժամանակավոր ինչ որ մի բան անեն, մինչև տենանք այդ ծրագիրը, այս 40 տարվա խոստացած ծրագիրը երբ տեղ կհասնի մեզ։ Խոստացան, որ բերեն գրեյդեր գցեն, այս ճանապարհների ստացված այդ քերված ասֆալտից բերեն, փռեն, կատոկ բերեն, որպեսզի գոնե ժամանակավոր ծառայի այս ճանապարհը։ Ու մինչև այսօր չկա։ Մի բան ինձ կհիշեցնեք, դուք ասում եք փոխմարզպետի հետ հանդիպում եք ունեցել, դա մինչև ավագանու նիստն ա եղել, որ ինքը ասել ա ծրագրում։ Մինչև ավագանու նիստը։ Հենց կակրազ մենք իմացանք, որ ավագանու նիստ ա ալելու մոտ ժամանակները, արագ ասինք, արագացնենք այդ տեմպը, գոնե այդ նիստի ժամանակ ինչ որ որոշում կայացվի, բայց ավաղ։ Իսկ հիմա ինչ հույս ունեք։ Ճիշտն ասած, հույսներս դուք եք, որ լուսաբանեք, գոնե մեր ձայնը հասնի պատկան մարմիններին, գոնե ինչ որ մի ձևի աջակցեն, ինչ որ մի մեղք են, այս ժողովուրդն էլ են մեղք։ Տաքսի էլ չի։ Տաքսի են կանչեմ, այն տաքսու վարորդները, որոնք մի անգամ ստեղ եղել են, հրաժարվում են, ասում են մենք այդ թաղամասը չեն գալի, քաղաքից նստում են, գալիս ենք, գալիս այստեղ ֆռում է, ասում է, ուզում եք փող եմ մեկ տվեք, ես այս ճանապարհը չեմ գնա։ Դուք նշեցիք, որ տաքսիները չեն գալիս, բայց ես համոզված եմ, որ հավաքված տղամարդկանցից մեծ մասը ունի մեքենաներ։ Մեծ մասը։ Ինչ խնդիր ա ու առաջացնում, մանավանդ Անընդհատ մեքենաների ջարդը։ Վատ եղանակին։ Հիմա չոր ա, փոսերը տեսանելի ա, բայց երբ որ Անկախ նրանից տեսանելի ա, թե տեսանելի չի, հնարավոր չի շրջանցել այս փոսերը։ Այ հենց նոր այ կարանք մեքենաս ցույց տամ, հենց նոր այ այս մասը պռնալու ժամանակ ինքն է որ բարձր մեքենա է։ Տակի բաները պոկել արել, հենց մի այդ վիճակին ա մեքենան։ Ճանապարհ չկա, ինչ գնանք ան։ Էն մի շենքի ներքև գնացող ճանապարհը, մինչև Դոբրացենն էլ ճանապարհ չկա։ Մարդիկ ճանապարհ դուրս գալուց ընկնում են։ Դե հիմա սարքում են, մայթերով բանով Թող սարքեն, մեր ճանապարհն էլ սարքեն։ Ստոլբեկ էլ տնեն, որ լուսավորվի։ Այսինքն լուսավորությունը չունենք։ Չունենք։ Իսկ աղբահանությունը ոնց ա արվում։ Աղբահանություն դրած ա։ Այդ աղբահանությունը մարզպետարանը էլի խոստացել էին, որ այդ շենքը Ամաններ են բերել դրել։ Տեղադրել, էդ էլ չարեց։ Բայց անդի ԿԱՄԱԶ-ը չի գնա, ոնց բերի Սա դնի։ ձմեռ դետը գնում գալիս է։ Էդ է Սա ձմեռ գնում Սալյարկը էկոնոմիա են անում, դետնի։ Սա ձմեռը գնում գալիս էր, էդ էլ ես փոխմարզպետին ասեցի, էդ էլ խոստացան, որ տանեն։ Ու սա զիբիլ ա ճանապարհը։ Մարդիկ դուրս են գալիս, զիբիլը փողոցում են լցնում։ Ասեն գործ ենք։ Ասում ա հեռու ա, չենք կարա տանենք։ Բերում են փողոցում լցնում։ Փողոցներ նկարանեք, մի պարզ ամեն ինչ ներել։ Եկել է այդքանը մորքուր։ 74 թվից, 70 քանի թվերից ավտոբուսները դեսն են գնացել, լամպերի մոտով։ Հա, հա, լամպերի առաջով իջնում էին այդ ճանապարհով։ Բայց ճանապարհ չկա։ Իսկ հիմա ոտքով ա հեշտ թե մեքենայով, ո՞րն ա հասանելի։ Ոչ ոտքով ա հեշտ, ոչ մեքենայով։ Ոտքով գնացին կարող ա միտեղ ոտներս կոտրի, բայց ափսոս ա մաշինը թող պիտի ծախսեք էլի։ Գնանք միշտ ճամփեն տենանք, այդ արդեն ավելի կզարմանաք էլի, թե ինչ լավ փողոց ա մեր Հայաստանում Աղայան փողոցը։ Փողոց, ասել լայն փողոց է։ Շեբ են լցնեին։ Այնտեղ փակեին իրանց գործը, վրազ Ռուբենն էլ ճամփի մեջտեղ։ Մեջտեղ։ Հոսանքի կաբելն ա։ Երկու օրը մի անգամ տրաքում ա։ Էս քանի վաղ եկան, էլի նորից եկան, ջուրը լցում ա մեջը, տրաքում ա։ Քանի անգամ եկան կաբելը փոխելու։ Մի 4-5 անգամ եկել։ Բարակ սենց վերեն հող են լցնում ու պրծավ գնաց, ջուրը գնում ա տակ։ Ինչ պիտի լի ջրի, ջուրը կարող ա կաբելին չազդի։ Գնանք այստեղ մեր Լոռվա ձորը նայենք։ Գնացեք, գալիս եմ, գալիս եմ, հոպա, գնացեք։ Մանկապարտեզը այնտեղ, դպրոցը այնտեղ, երեխեքին ամեն առավոտ սենց տանում։ Ամեն առավոտ թոռնիկից տանում եմ։ Ձյունա, ձմեռա, վերընկնել։ Լաստված ոչ անի մի հատ էլ անձրև։ Բա, всё։ Լավ վիճակի է։ Փողոցները խանդակած, չէ՞, այդ չեմ ասել։ Ճամփա չկա։ Դեմը գնա որ խոսել մոտիկ։ Էլի թոռնիկն է։ Կամ ձեզ խնդրենք, որ մեր թաղն է նկարում։